նավետ օգտագործել։ Նա հուսալ, որ 1-2 տարկին հարված է իրականացնելու, գոնե վերջին վարկյանների ընթացքում։ Ինչ եղավ, չեմ հասկանում այս տղային։ Դե դիմային հարված է պետք։ Այդպես շարունակել է արկավոր ու անպայման դիմային մի քանի ուժդին հարված, նույնիսկ հարվածել հեռանալով, պետք է ուժեղ հարվածել, գոնե կողային 2 հարված։ Ավարտվեց մենամարտը եւ տեսնենք, փորձում եմ առավելությունը ցուցադրել, ինքը գիտի իհարկե ինչ է արել, մեզ բավականին դժվար է այստեղ, իրեն էլ է դժվար ռինգում, բայց կարծում եմ մեզ նույնպես շատ դժվար է դիտել այսպիսի մենամարտ, երբ ռինգում մենամարտում է հայազգի բռնցքամարտիկ։ Էլ չեմ ասում ինչքան դժվար է լինելու 2-3 ժամ հետո, երբ Արթուրն ու արդեն խորենն են լինելու ռինգում, կարծում եմ, որ այդ մենամարտը բավականին, այսպես, համար եւ լուր ենք դիտելու, որովհետեւ որևէ մեկնաբանություն կամ որևէ կողմնապահություն անել մեկնաբանելիս կամ խոսելիս դժվար է լինելու։ Ամեն դեպքում մենամարտը մոտեցավ ավարտին, ավելի շուտ ավարտվեց, եւ քիչ հետո մենք իմանանք, թե ով է հաղթել այսօր միավորների տարբերությամբ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Armenia TV-ի եթերում այսօր այս ցուցադրված մենամարտի հերարձակման հովանավորն է, ինչպես նաև բոլոր մենամարտերը, որոնք հերարձակվում են Armenia TV-ի եթերում, հերարձակման հովանավորն է իտալական աշխարհարչակ Բաքսի Աֆրանկանիշի Հայաստանյան ներկայացուցչությունը։ Բաքսին ներկայացնում է իր ամենավերջին նորույթը՝ Luna Cup կացաները, Բաքսի ամենաանվտանգ գազի կացաներ։ Հերարձակման հովանավոր Գետափի գինու գործարան, որը ներկայացնում է Արենի եւ Վերնաշեն լավագույն գինիների տեսականին։ Շնորհակալություն մեր գործընկերներին, կարծում եմ այս մենամարտը, որը դիտեցինք, շատ տպավորիչ էր եւ երկար ժամանակ կհիշենք ու շատ կխոսենք դեռ այս մենամարտի մասին, մասնավորապես հիմա սրտատրոպ սպասում ենք մենամարտի արդյունքին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Մաքս Շմելինգհոլ մարզասրահում, որը գտնվում է Բեռլինում, գնալով թեժանալու է մթնոլորտը, որովհետեւ օրվա կարևորագույն իրադարձությունը դա IBF վարկածով միջին քաշային կարգի աշխարհի չեմպիոնական մենամարտն է, որում հանդես են գալիս 2 այ բռնցքամարտիկներ՝ Արթուր Աբրահամը եւ Խորեն Գևորը, եւ այդ մենամարտը քիչ հետո ներկայացնելու են անպայման, եւ անպայման բոլորս միասին դիտելու ենք այդ մենամարտում ուղիղ եթերում։ Ես միայն կարող եմ ասել, որ Կարո Մուրատի այսօրվա մենամարտը բավականի տարբերվում է նախորդ իր մենամարտերից, նախորդ բոլոր մենամարտերը, գրեթե բոլոր մենամարտերը մենք դիտել ենք միասին Armenia TV-ին առաջին օրվանից ցուցադրում է, 2006 թվականի սեպտեմբերի 9-ից ցուցադրում է Կարո Մուրատի բոլոր մենամարտերը, եւ այսօրվա մենամարտը նրա, կարելի ասել, դժվարագույն մենամարտերից մեկն էր, որովհետեւ լուրջ մրցակից էր նրան բաշին հասել, բավականին դիմացքուն պատրաստված եւ հետաքրքիր հնարքների տիրապետող մի բռնցքամարտիկ, Ջերեմեն Մաքեյը, ով պրոֆեսիոնալ ռինգում նույնպես լուրջ ցուցանիշներ ունի, 15 անցկացրած 15 մենամարտ, 14 հաղթանակ։ Զոմերներ ամնոդյան, hier ist das Urteil der Punktrichter. Erich Straub wertet den Kampf 79-75. Innesun Klaus Kriesel 79-73 Ernst Salzgeber 78-75 für den Mann aus dem Sauerland-Boxstall in Berlin für Karo. Այո, Կարո Մուրատն է հաղթող, ճանաչվում այսօրվա ամենամարտում։ Մենք շնորհավորում ենք Կարոյին, մեզ բոլորիս մի խոսքով շնորհավորում ենք նրան, եւ սպասում ենք հաջորդ մենամարտին, քիչ անց, այ այսպես, քիչ անց